Արցախ իսկավոր իր խաղային արշիվը 1000 եւ ավելի դրամով։ Ու տար 2 նոր Hyundai-ներից մեկ։ Շնորհակալություն։ Պարոն Միրզոյան, այս հնարավորության ընձեռման համար, սա իսկապես շատ կարևոր է մեր աշխատանքը մեզ ընտրող մարմնի ներկայացնելու եւ հանրությանը լուսաբանելու համար։ Թույլ տվեք սկսեմ հաշվետվությունս։ Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգարժան պատգամավորներ, 2019 թվականը անցումային տարի էր մեզ համար, ձևավորվեց տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նոր կազմը, փոխվեց հանձնաժողովի կարգավիճակը, սահմանադրական փոփոխություններից հետո հանձնաժողովը որպես ինքնավար մարմին իր 7 անդամով առաջին անգամ ընտրվեց ազգային ժողովի կողմից 2019 թվականին եւ նոր կարգավիճակով սկսեց իր գործունեությունը եւ որպես նոր կարգավիճակ ունեցող հանձնաժողովի նորընտիր նախագահ իմ առջև առաջին խնդիրը դրված էր վստահության ամրապնդումը եւ բարձրացումը դեպի հանձնաժողով, վստահություն, որը խարսխվում էր հանձնաժողովի եւ իրավակիրառ գործունեություն իրականացնող հանրույթի, հանձնաժողովի եւ հասարակության, հանձնաժողովի եւ օրենսդիր եւ գործադիր դատական իշխանության մեր գործընկերների միջև, հանձնաժողովի եւ միջազգային կազմակերպությունների եւ մեր կողմից անդամակցված միջազգային կառույցների միջև։ Ահա այս տեսլականով 2019 թվականին հանձնաժողովը փորձեց կառուցել իր գործունեությունը եւ գործունեության տրամաբանությունը։ Արդյոք մենք կարողացանք 2019 թվականին բարելավել մրցակցությունը եւ սպառողների շահերի պաշտպանությունը։ Այս հարցերի պատասխանը տալու համար պետք է կարողանանք գնահատել այն իրավիճակը, որն ունեցել ենք եւ այն աշխատանքը, որը կատարել ենք։ Ըստ իս, հանձնաժողովի ձեռք բերած հաջողությունները կարող էին տեղի ունենալ միայն լավ թիմի շնորհիվ, քանզի հանձնաժողովի անդամները եւ նախագահն նոր էին, ուստի էապես հանձնաժողովի աշխատանքը կախված էր բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող աշխատակիցների աշխատանքի շնորհիվ, եւ ես հպարտ եմ նրանցով, քանզի մեր բոլոր ձեռքբերումները կառուցվել են նրանց աշխատանքի վրա, իսկ թերությունները կարծում եմ եղել են հենց հանձնաժողովի անդամների կողմից դանդաղեցումների միգուցե արդյունքում։ Հանձնաժողովում տեղի ունեցավ փոփոխություն նաև կառուցվածքի առումով եւ հանձնաժողովի կառուցվածքը համապատասխանեցվեց այսօր զարգացած աշխարհում տնտեսական մրցակցության մարտահրավերներին համահունչ։ Ստեղծվեցին ըստ էության մրցակցության հիմնական բլոկներին սպասարկող վարչություններ։ Հետաքրքիր վիճակագրություն ասենք, հանձնաժողովի թիմը հիմնականում երիտասարդ է, մինչև 29 տարեկան անդամների աշխատակիցների քանակը 30%-ն է, 30-ից 39 տարեկան աշխատակիցների քանակը 35%-ն է, 40-ից 49 տարեկանը 20% եւ 50-ից 65 տարեկան աշխատակիցների քանակը 15%։ Կին տղամարդ հարաբերակցությունը 29-22 տղամարդիկ մի փոքր ավելի շատ է։ Մասնագիտական կարողությունների առումով պետք է նշեմ, որ հանձնաժողովի մեծ մասը ունեն մագիստրոսի աստիճան, գիտությունների թեկնածուների քանակը 8-ն են, բակալավր 6 եւ միայն 5 հոգի միջին մասնագիտական միջնակարգ կրթություն ունեն, որոնք հիմնականում տեխնիկական սպասարկում իրականացնող անձինք են։ Ինչ դերակատարություն ունեն տնտեսական մրցակցության պաշտպանությամբ զբաղվող հանձնաժողովները տնտեսական աճի կամ տնտեսության վրա։ Բավականին դժվար հարց է, բավականին դժվար գնահատելի առարկա է։ Անցյալ տարի, երբ որ մենք բյուջեի ձևավորումն էինք քննարկում ազգային ժողովում, իմ կողմից շատ հարգված գործընկերներից պարոն Մանուկյանը հենց այդ հարցներ բարձրացրել է, թե որոնք են այն չափանիշները, որոնցով հնարավոր է գնահատել նմանատիպ հանձնաժողովների կատարողականը։ Մենք փորձել ենք անդրադառնալ այս հարցին եւ որպես չափանիշ վերցրել ենք համաշխարհային տնտեսական ֆորումի չափանիշները, որը 12 հենասյուների վրա գնահատում է մրցակցության ազդեցությունը տվյալ երկրի տնտեսության վրա։
Անալարան դրանցից մի քանիսին։ Օրինակ, գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտների ազդեցության ցուցանիշով Հայաստանը զբաղեցնում է 24-րդ հորիզոնականը։ Հարևան երկրների համեմատ այն գտնվում է բավականին բարելավված դիրքում։ Մրցակցության վրա հարկերի ու սուբսիդիաների խաթարող ազդեցության ցուցանիշով հանձնաժողովը 47-րդ հորիզոնականից տեղափոխվեց 35-րդ հորիզոնականը։ Ծառայությունների ոլորտում մրցակցության բարելավման դիրքով Հայաստանի Հանրապետությունը 41-րդ կետից իջավ 19-րդ կետը։ Անկեղծությամբ պետք է նշեմ, որ այս ցուցանիշների բարելավումը միայն եւ միայն կապված չէ հանձնաժողովի գործունեության հետ, դա ամբողջ կառավարման համակարգի կատարած աշխատանքի արդյունք է, սակայն իր փոքր մասնաբաժին ունի այստեղ նաեւ հանձնաժողովը։ Եվ համաշխարհային պրակտիկան ցույց է տալիս, որ տնտեսական մրցակցության պաշտպանությամբ զբաղվող հանձնաժողովների կողմից կատարված աշխատանքը իր ազդեցությունն է թողում տնտեսական աճի եւ ընդհանրապես տնտեսության զարգացման վրա երկու ֆունկցիայով, մեկ պաշտպանիչ կամ կանխարգելիչ ֆունկցիայով, մյուսը նաեւ օրենսդրական փոփոխությունների առումով։ Մի փոքր վիճակագրություն ներկայացնենք 17 եւ 19 թվականներին վարչական վարույթների վերաբերյալ հակամրցակցային համաձայնությունների մասով 17 եւ 18 թվականներին չեն եղել վարույթներ, 19 թվականին եղել է 2 վարույթ, ընդ որում հակամրցակցային համաձայնությունները համարվում են մրցակցության ոլորտում ամենածանր խախտումները, եւ այս խախտման մասին նույնիսկ արգել կա Հայաստանի Հանրապետության սահմանադրություններում։ Գերիշխող դիրքի չարաշահման առումով 17 թվականին ունեցել ենք 5 վարույթ, 18 թվականին 3 եւ 19 թվականին ունեցել ենք 20 վարույթ։ Համակենտրոնացումների հայտարարագրում 43, 25 եւ 30 վարույթ։ Չհայտարարված համակենտրոնացումներ 23, 7 եւ 8։ Ամբարխիչ մրցակցությունը, որը ամենատարածված իրավախախտումն է մրցակցության ոլորտում, 17 թվականին ունեցել ենք 55, 18 թվականին 35 եւ 19 թվականին 57 վարույթ։ Պետական մարմինների հակամրցակցային գործողություններ 17 եւ 18 թվականին ունեցել ենք 0 վարույթ, 19 թվականին ունեցել ենք 6 վարույթ։ Սա շատ կարևոր, կարծում եմ, հաղորդագրություն է դեպի հասարակությանը, որ ինքնավար մարմինը սկսել է պրոցեսներ գեներացնել հենց պետական մարմինների կողմից հակամրցակցային կամ մրցակցության օրենսդրության խախտում պարունակող գործողությունների դեմ։ Հիմա փորձեմ բաժին առ բաժին ներկայացնեմ հանձնաժողովի կողմից կատարված աշխատանքները, խնդիրները եւ ապագայի նկատմամբ տեսլականը։ Հակամրցակցային համաձայնությունները, ինչպես նշեցի, մրցակցության ոլորտում ամենածանր իրավախախտումներն են։ Եվ սրանց բացահայտման համար թերևս այս պահին չունենք բավականաչափ գործիքակազմ, որովհետև հիմնականում հակամրցակցային համաձայնությունները այսօրվա գործիքակազմում post factum ենք մենք կարողանում բացահայտել, այսինքն դեպքը տեղի է ունեցել, որովհետև օպերատիվ տեղեկատվության արկայության պարագայում անհրաժեշտ է բավականաչափ մեծ գործիքակազմ, որպեսզի կարողանանք տնտեսվարող սուբյեկտների համաձայնությունը, գործողությունը կամ վարքագիծը բացահայտենք, այնտեղ տեսնենք իրար հետ պայմանավորվածություն, ուղղակի կամ անուղղակի, որը շատ հաճախ լինում է բանավոր, եւ դրա հիման վրա կարողանանք պատշաճ վարույթ իրականացնել։ Սակայն անցյալ տարի մենք ունեցել ենք 2 վարույթ, որոնցից մեկը այս պահին ընթացիկ շարունակվում է, կարծում եմ, մոտ ժամանակներս կավարտվի, եւ միևնույն ժամանակ նախաձեռնել ենք օրենսդրական փոփոխություններ, հուսով եմ շուտով կներկայացնենք նաեւ ազգային ժողով, որտեղ փորձելու ենք Հայաստանի Հանրապետությունում օպերատիվ գործունեություն իրականացնող մեր գործընկերների հետ այնպիսի իրավակարգավորում սահմանել, ինչը հնարավորություն կտա բացահայտել տնտեսական մրցակցության ոլորտում այս առատավոր երևույթները։ Պետական գնումների ոլորտ։ Պետական գնումների ոլորտում 3 հիմնական խնդիր ենք առանձնացրել։ Դրանք ցեղ բնութագրերում արկա սահմանափակումներն են, որոնք շատ հաճախ հանդիպում են։ Դրանց մի մասը մասնագիտական, կարծում եմ, ոչ պրոֆեսիոնալիզմի արդյունքում է տեղի ունենում, ոչ այնքան շատ դիտավորության մրցակցության սահմանափակման, սակայն այստեղ
մեր կողմից իրականացված բարույթներում պատասխանատվության ենք ենթարկել մի շարք պետական մարմինների, հորդորելով հետագայում բացառել նման երևույթը։ Մյուսը գնումներում հենց հակամարտակցային համաձայնություններն են։ Երբ որ գնումներում բաժանվում են լոտերը, երբ որ գնումներում պայմանավորվում են գները, սա կամ տնտեսվարող սուբյեկտների միջև է տեղի ունենում, կամ համակարգում է տեղի ունենում գնումը կազմակերպող անձի կողմից։ Այստեղ մենք սկսել ենք գործընթաց, շուտով կարծում եմ կհարուցենք այդ ոլորտում մեր ժամանակահատվածի անդրանիկ վարույթը եւ հուսով եմ սա կլինի լավ նախադեպ հետագայում նման երևույթները բացահայտելու համար։ Բացի այդ նախաձեռնել ենք թվայնացման մի գործընթաց, որտեղ մեր համակարգը գնումների համակարգի հետ կփորձենք կապակցել, քանի որ տարեկան 5-6 հազար գնում հնարավոր չէ ֆիզիկապես նայել, եւ համակարգը ավտոմատ կերպով կբացահայտի խնդրառույց մեր կողմից ասած բառերի միջոցով խնդրառույց կետերը եւ կներկայացնի հանձնաժողովին, իսկ հանձնաժողովը պատշաճ ուսումնասիրություն կանի։ Անցնեմ գերիշխող դիրքի չարաշահմանը։ Այս հարցը թերևս կորոնավիրուսի պայմաններում ամենաշատ քննարկվող հարցն է, արդյոք գների բարձրացումը, իջեցումը, չիմնավորված պահպանումը պատժելի է իր օրենսդրության տեսանկյունից եւ արդյոք հանձնաժողովը ունի որևէ լիազորություն այստեղ։ Այո, հանձնաժողովը ունի, եթե տնտեսվարող սուբյեկտները ունեն շուկայական իշխանություն կամ գերիշխող դիրք, իսկ գերիշխող դիրքը հստակ սահմանված է, շուկայի որ մասնաբաժնի պարագայում տնտեսվարող սուբյեկտը կամարվի գերիշխող դիրք կամ կունի շուկայական իշխանություն։ Այստեղ է կայանում բարդությունը, որ ամեն գնի բարձրացման պարագայում մենք չենք կարող միանգամից սկսել վարույթ եւ պետք է հատկորոշենք կոնկրետ ապրանքային շուկան, պետք է հատկորոշենք տնտեսվարող սուբյեկտի տեղադիրքը այդ շուկայում եւ միայն այդ պարագայում նոր սկսենք վարույթ։ Ինչպես նշեցի, 2019 թվականին 20 գերիշխող դիրքի չարաշահման դեպքով հարուցել ենք վարույթ, ընդ որում կրկին շեշտում եմ 17 եւ 18 թվականին համապատասխանաբար եղել էր 5 եւ ընդամենը 3 վարույթներ։ Կարծում եմ 2020 թվականին գերիշխող դիրքի չարաշահումների փաստի հիմքով վարույթների քանակը շատ կլինեն, որտեղ հանձնաժողովը գործունեության ընթացքում նաեւ ձեռք է բերում նոր հմտություններ, որոնք ժամանակի ընթացքում սկսում է կիրառել։ Մյուս բլոկը վերաբերում է համակենտրոնացումներին։ Համակենտրոնացումները Հայաստանի Հանրապետությունում տնտեսության վրա ազդեցություն ունեցող երկու տնտեսվարող սուբյեկտների միացումն է, միաձուլումն է, փայաբաժինի ձեռքբերումն է, դա կարող է տեղի ունենալ նաև ֆիզիկական անձի կողմից, ինչը շատ կարևոր է շուկայում պատկերացում կազմելու համար։ Եվ շատ կարևոր է, որպեսզի հասարակությունը իմանա այս դրույթների մասին, որ երբ որ սահմանաչափը տարեկան շրջանառության գերազանցում են, ապա ընկերությունների միջև գործարքը պետք է բերեն հանձնաժողովի դատի ներկայացնեն։ Ու մենք հուսով ենք, որ մեր իրազեկման աշխատանքները կբերեն նրան, որ չհայտարարված համակենտրոնացումների քանակը կիջնեն։ Ամենավառ օրինակը համակենտրոնացումը դա 2019 թվականի վերջին հանձնաժողով մուտք եղած Veon Armenia եւ Ucom ընկերությունների միաձուլման խնդիրն էր, որ ինչպես գիտեք 2020 թվականին Veon Armenia-ն դիմում ներկայացրեց հանձնաժողով, հրաժարվեց գործարքի իր կողմից կատարումից եւ հանձնաժողովը դրա հետ կապված վարույթը կարճեց, սակայն մենք լայնածավալ ուսումնասիրություն ենք իրականացրել հեռահաղորդակցության ոլորտում, որը որպես շուկայի ուսումնասիրության կտանք հանրության դատի։ Բայց նման գործակներ շատ կարևոր են, որպեսզի մենք կարողանանք կանխարգելել շուկաներում գերիշխող կամ մենաշնորհ ունեցող ընկերությունների առաջացմանը, հզորացմանը եւ դրանից հետո շուկայի մրցակցության սահմանափակմանը։ Անդրադառնանք ամբարեխիղճ մրցակցությանը, սրանք ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում ամենատարածված իրավախախտումներն են, ինչը դրսևորվում է հիմնականում հասարակության մոլորեցման կամ շփոթեցման տեսքով, ինչը իր հերթին հիմնականում դրսևորվում է գրանցված եւ օրինական պաշտպանություն ունեցող ապրանքային նշանների նմանեցմամբ, նմանօրինակ ապրանքային նշաններ օգտագործմամբ կամ ապրանքի վերաբերյալ տեղեկատվությունը ոչ պատշաճ, ոչ ամբողջական կամ կեղծ ձևով տրամադրման։ Այստեղ մենք անցյալ տարի ունեցել ենք 57 վարույթ, սակայն
հանձնաժողովի նոր կազմի գործունեության առաջին օրվանից ասացինք, որ 2019 թվականին որդեգրելու ենք չվնասելու սկզբունքը։ Այսինքն փորձելու ենք, քանի որ շուկայում այս երևույթները ունեն համատարած բնույթ եւ կոնկրետ շուկաներում գրեթե շուկայի բոլոր մասնակիցները նմանատիպ վարքագիծ էին դրսևորում, մենք 2019 թվականը հայտարարեցինք իրազեկման աշխատանք տանելու, կարգավորելու եւ ոչ թե տուգանքներով պատժելու տարի։ Դրա համար մեր նշանակած տուգանքները բավականին մեղմ էին եւ իրազեկման աշխատանքների միջոցով փորձեցինք շուկայի մասնակիցների միջև խաղի կանոններ սահմանել։ 2020 թվականում, երբ որ արդեն մենք կդնենք ամեն ոլորտում իրազեկված ոլորտում մեր կարգավորումները, պատասխանատվության միջոցները լինելու են շատ ավելի շատ մեծ եւ շատ ավելի շատ խիստ։ Ամենավառ օրինակը կաթնամթերքի շուկայում իրականացված ուսումնասիրություններն էին։ Ընդ որում վիճակը մեր գնահատմամբ շատ ավելի լավն էր, մենք ավելի վատ պատկերացումներ ունենք շուկայում տիրող իրավիճակի, հիմնականում կաթնամթերքի մեջ կիրառվող բուսական յուղի, յուղայնության արժանի ապրանքները ոչ ճիշտ ներկայացման, սակայն մի շարք տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ պատասխանատվության միջոց կիրառելիս, հիմա մենք լայնածավալ այս տարի ուսումնասիրությունը սկսել ենք շուտով կավարտենք, առաջարկելու ենք փոփոխություն, որպեսզի դարակաշարերում կամ խանութներում ապրանքատեսակները հստակ իրարից տարանջատվեն, կարագը, սպրեդը, մարգարինը իրարից, բուսական յուղով թթվասերը, կենդանական ծագում ունեցող թթվասերից առանձին, որպեսզի հասարակության մոլորեցումը հնարավորինս բացառենք, ինչպես այսօր զարգացած աշխարհում է, եւ իրավախախտում դրսևորած տնտեսվարող սուբյեկտներին խիստ պատասխանատվության կենթարկենք, ընդ որում շուկայում խնդիրը բացահայտելուց երկու ձև ենք, մեկը փաստացի փորձաքննությունների միջոցով ենք բացահայտում, մյուսը փաստաթղթային ուսումնասիրություն ենք անում։ Այսինքն փորձում ենք ինքը պետք է տնտեսվարող սուբյեկտը հիմնավորի փաստաթղթերով, օրինակ իր ձեռք բերած բուսական յուղը ինչ ճանապարհով է դուրս եկել իր մոտից։ Այսինքն եթե կոնկրետ խանութում մենք չկարողացանք բացահայտել, ապա փաստաթղթային կբացահայտենք, այս երկու ապացույցների համադրության արդյունքում շուկայի կարգավորում ենք առաջարկելու։ Պետական օժանդակության մասով 2019 թվականին պետական օժանդակության օրենսդրական փոփոխություն ներկայացրեցինք ձեր դատին, որը ընդունվեց եւ անցյալ կառավարության նիստին կառավարությունը հաստատեց պետական օժանդակության տրամադրման ձևաչափը եւ կարգը, որը հանձնաժողովի կողմից մշակվել էր։ Հիմա մենք սա նաեւ կթվայնացնենք եւ հանրության ու ձեր դատին կլինի Հայաստանի Հանրապետություն տրամադրվող ցանկացած պետական օժանդակություն իր բացառությամբ մի շարք դեպքերի էկոլոգիական խնդիրներ կապված կամ արտակարգ իրավիճակի կապված պետական օժանդակության, որը մեր տիրույթից դուրս է գալիս, մնացած բոլոր դեպքերում հասարակությունը կարողանա կարգավորի պետական օժանդակությունը եւ կտեսնի, թե որ տնտեսվարող սուբյեկտին ինչի համար են տվել պետական օժանդակություն։ Մենք ունենք դրա վառ օրինակներ, օրինակ, երբ որ պարարտային թիվ ոլորտում տրվում էր պետական օժանդակություն եւ տնտեսվարող սուբյեկտները անհավասար մրցակցային պայմաններից բողոքում էին, երբ որ դիզելային վառելիքի ոլորտում տրամադրվում էր պետական օժանդակություն, հիմա այս աշխատանքները նախ մեր ֆիլտրով կանցնեն, երկրորդը կլինեն հրապարակային եւ յուրաքանչյուր քաղաքացի կարողանա հստակ պատկերացում ունենալ Հայաստանի Հանրապետության բյուջեից ծախսվող յուրաքանչյուր կոպեկի մասին։ Պետական մարմինների կողմից հակամրցակցային պետական մարմինների կողմից կամ դրանց պաշտոնատար անձանց կողմից մրցակցային գործողությունների կամ վարքագծի արգելման ոլորտում մեր իրականացված աշխատանքների մասին։ 2019 թվականին 6 վարույթ ենք հարուցել պետական մարմինների կողմից մրցակցության օրենսդրության խախտումներ պարունակող վարքագծի հետ կապված։ Սա կարծում եմ աննախադեպ է, որովհետև չեմ հիշում դեպքեր, երբ որ պետությանը պետական մեկ այլ մարմին մեր կոնկրետ մարմնի մասին խոսքը գնում բարույթ էր սկսել եւ չեմ հիշում դեպք, երբ որ պատասխանատվության են ենթարկել պետական մարմնին կամ դրա պաշտոնատար անձին։ Սա շատ եմ կարևորում այն տեսանկյունից, որ հասարակությունը պետք է
ունենա վստահություն դեպի ինքնավար մարմինները, դեպի նմանատիպ կառույցները եւ չվարանի, երբ որ տեսնում է պետության կողմից օրենսդրության խախտման կամ իրենց իրավունքների սահմանափակման դրսևորումներ, ապա անպայման դիմի։ Այս տարի մենք ավելի շատ դիմում բողոք ունենք պետական մարմինների դեմ եւ ավելի շատ հարուցված վարույթներ եւ հուսով եմ, որ այս տարիների ընթացքում հանձնաժողովի կողմից նմանատիպ գործերի քննության ծավալը կավելանա, սակայն միևնույն ժամանակ լիահույս եմ, որ պետության պետական մարմիններ կամ դրանց պաշտոնատար անձիկ ձեռնպահ կմնան այսուհետ խախտումներ իրականացնելուց։ 2020 թվականի առաջնահերթությունների մեջ ենք ամրագրել պետական մարմինների կողմից իրենց տարածքների տրամադրման պայմանների ամբողջ շուկայի ուսումնասիրությունը, օրինակ սյուների համայնքներում դες բողոք ունենք, որտեղ սյուները անհասկանալի չափանիշներով են տրամադրվում տարբեր անձանց, օրինակ սուրճի սարքերի տեղադրման համար, երբ որ պետական մարմինը տալիս է իր տարածքը, օրինակ պետական տարածքների տրամադրման չափանիշները, եւ մեր խնդրանքն է նաեւ մեր գործընկերներին, պետական մարմիններին, որպեսզի հավուր պատշաճի վերաբերմունք ցույց տան այս գործընթացին։ Ապրանքային շուկաների ուսումնասիրության մասով 2019 թվականին հանձնաժողովը օրենքի ուժով առաջ անգամ պարտավորվել էր ազգային ժողով որպես բյուջեի կատարողականի հաշվետվություն ներկայացնել 5 ապրանքային շուկայի ուսումնասիրություն եւ հրապարակել դրա արդյունքները։ Ապրանքային շուկայի ուսումնասիրությունը հարգելի գործընկերներ իրենից ենթադրում է կոնկրետ ապրանքային շուկայի, այսպես ասած, էպիկրիզը։ Ինչ իրավական կարգավորումներ կան, ինչ խնդիրներ կան, մուտքի ինչ սահմանափակումներ գոյություն ունեն արհեստական, օրենսդրական, տնտեսական, ովքեր են շուկայում խաղացողները, բայց դա չի նշանակում բարույթ կոնկրետ տնտեսվարող սուբյեկտի նկատմամբ։ Այ ապրանքային շուկայի ուսումնասիրության արդյունքում բացահայտված խնդիրների հիման վրա փաստի ուժով կարող ենք հարուցել բարույթ։ Կարակ ապրանքային շուկայում իրականացված ուսումնասիրության հիման վրա պարզվեց, որ 8-19 թվականների հարաբերակցությունը եւ 17-ում շատ ավելի մեծ էր կենտրոնացվածությունը 79%-ից իջել է 69%։ Իհարկե սա շատ ուրախալի փաստ չէ, որովհետեւ բարձր կենտրոնացվածություն դեռևս պարունակում է շուկան, սակայն մեկ տարվա արդյունքում 10% շուկայի մասնաբաժնի նվազեցում առաջին 2 տեղը զբաղեցող տնտեսվարող սուբյեկտների կողմից լավ ցուցանիշ է համարվում։ Գնի հետ կապված կարծում եմ մրցակցության զարգացման արդյունքում կարագի գինը 18-20 թվականների դինամիկայի արդյունքում 4430-ից 3680 դրամի է, մոտ 17% անկում, որում ուզում եմ պարզաբանեմ այն մեթոդիկան, որով մենք հաշվում ենք, որովհետև վերջերս հրապարակումներ տեսե, երբ մեր թվերը կասկածի տակ են դրվում, մենք վերցնում ենք Հայաստանի Հանրապետությունում ամենալայն սպառում ունեցող կարագի տեսակը, վերցնում ենք ամեն օրվա համատականը այս տարիների ընթացքում, երկու թիվ ենք համատում հարկային կամ փաստաթղթերը եւ փաստացի խանութում կամ սուպերմարկետում վաճառքի գինը, ընդ որում վերցնում ենք նույն հասցեում գործող, նույն տնտեսվարող սուբյեկտների մոտ գնի դինամիկան։ Ինչ հնարավորություն է տալիս պահպանել նույն ճիշտ մարժան, հարկային քաղաքականություն, այսինքն բոլոր ազդեցությունները գնի վրա։ Ընդ որում հանձնաժողովը չի ասում, որ կարագի գների իջեցման համար պետք է շնորհակալություն հայտնել հանձնաժողովին։ Ոչ։ Մենք ասում ենք, որ համաշխարհային տնտեսությունում տեղի ունեցող տնտեսական փոփոխությունների արտացոլումը Հայաստանի Հանրապետության շուկայի վրա դա է մեր գործը։ Երբ որ ապրանքի գինը բարձրանում է, Հայաստանում եւս պետք է բարձրանա, երբ որ իջնում է, Հայաստանում պետք է եւս իջնի։ Այսինքն ճիշտ տնտեսական ազդակների հետևելն է մեր խնդիրը եւ ոչ թե գնի իջեցում կամ բարձրացումը։ Այսինքն կարագի գինի իջել է միջազգային շուկայում տեղի ունեցող փոփոխության արդյունքում եւ մրցակցության արդյունքում, որովհետեւ ձեռբերման գների մարժաները այնքան չեն տարբերվել ինչքան 18 թվականին, սակայն իրացման գները տարբերվել են զգալիորեն։ Ընդ որում կարագի շուկայում խտրական վերաբերմունք դրսևորելու փաստի հիմքով հարուցվել է բարույթ, որը այս կորոնավիրուսի պատճառով մի քիչ հետաձգվեց, սակայն մոտ ժամանակներս կավարտվի գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտների կողմից իրացման ցանցերում անհավասար պայմաններ առաջարկելու
խնդիրն է քննարկվում կոնկրետ տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ։ Մյուս ապրանքային շուկան շաքարավազի ապրանքային շուկան էր, որտեղ կենտրոնացվածության աստիճանը շատ ավելի բարձր էր եւ առաջին երկու տեղը զբաղեցրող տնտեսվարող սուբյեկտների մասնաբաժինը 82-ից դարձել էր 79, իսկ իրացման ոլորտում 98-ից 96%։ Սակայն հետաքրքիր է գների դինամիկան։ 335 դրամից շաքարավազը մի պա դարձել էր 179 դրամ, այնուհետև կարգավորվեց մինչև 255 դրամ։ Այստեղ ունենք հարուցած եւս վարույթ հակամրցակցային համաձայնության կամ դեմպինգի հիմքով, որովհետև հանձնաժողովի համոզմունքը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում դեկտեմբեր, նոյեմբեր, հունվար ամիսներին 179 դրամով կամ 209 դրամով շաքար վաճառելը չի արտահայտում տնտեսությունում առկա իրավիճակը եւ միգուցե միտված է նոր շուկա մուտք գործած տնտեսվարող սուբյեկտներին շուկայից դուրս հանելու կամ շաքարը համարվում է մարկերային ապրանք եւ շաքարի ընտրությամբ սուպերմարկետները կարողանում են ներգրավել ավելի մեծ քանակի հաճախորդներ եւ թեկու շաքարի շուկայում ունենալով փոքր մինուսավոր մարժա կամ զրոյական մարժա մյուս ապրանքների ոլորտում իրացումների ծավալների շնորհիվ կարողանում են ապահովել մեծ շահույթ։ Այնինչ կոնկրետ միայն շաքարի ոլորտում գործունեություն իրականացնող կամ փոքր տնտեսվարող սուբյեկտները իրենց չեն կարող թույլ տալ նման շքեղություն եւ շուկայից դուրս են մղում։ Սակայն միևնույն ժամանակ կրկնում եմ, որ գնի իջեցումը մինչև 255-260 դրամ ունի նաև տնտեսական մրցակցության բարելավման հետևանք։ Մյուս ոլորտը կախված է բենզինի հետ։ Բենզինի շուկայում եւս կենտրոնացվածությունը մնում է մեծ։ Հայաստանի Հանրապետություն բենզին ներմուծվում է հիմնականում երկու տնտեսվարող սուբյեկտի կողմից եւ այնուհետեւ բաշխվում է ձեզ հայտնի արդեն Հայաստանի Հանրապետություն գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտների միջև։ Էլի մենք տեսանք, որ բենզինի համաշխարհային գները արտացոլվում են Հայաստանի Հանրապետության տնտեսությունում եւ այլևս չի կարելի փաստել, որ երբ որ համաշխարհային գները իջնում են, Հայաստանի Հանրապետություն գները մնում են կայուն, իսկ բարձրացման դեպքում բարձրանում են։ Կոնյակի ոլորտում այստեղ մրցակցությունը բավականին բարձր է, սակայն հանձնաժողովը հայտնաբերել է խնդիրներ, որը տեսչական մարմնի աշխատանքի արդյունքում եւ համակարգ դնելու արդյունքում մենք այս տարի կուղենք, երբ որ մթերված խաղողի ծավալը եւ արտահանված կոնյակի ծավալը մեր միջև իր գնային քաղաքականության առումով կասկածներ առաջացնում, որ այստեղ կարող են իրեն անբարեխիղճ մրցակցության դրսևորումներ, ընդ որում մեր ուսումնասիրության պարագայում մթերման ծավալները 70,000 տոննայով իջան եւ պաշտոնական թվերը ավելի մոտ եղան իրականությանը։ Գազասպառման ոլորտում, երբ որ ընկերությունը իրականացնում է գազասպառման համակարգերի ոլորտի սպասարկում, այստեղ պետությունը տվել է մենաշնորհային կառավարման էջի ընկերությանը, որը նաև ունի ազդեցություն մնացած գազասպառման բոլոր ոլորտներում, բացառությամբ ավտոմոբիլային գազաբալոնների սպասարկմանը, որտեղ ուղղակի վերահսկողություն չկա եւ հանձնաժողովը արձանագրում է, որ պետական վերահսկողության անհրաժեշտություն է այստեղ պետք կամ այդ դրույթների այլևս չկիրառման։ Ես սեղմված գազի ոլորտում այստեղ մեր հետաքրքրական ուսումնասիրությունը ցույց տվեց, որ մինչև օրենսդրական փոփոխությունը խորանարդ մետրից կիլոգրամի անցման գազի վաճառքը եղել է իր ինքնարժեքից ցածր, ինչը մեզ բերել է եզրահանգման, որ այստեղ կա ստվեր կամ կա այլընտրանքային գազ, որի մասին մենք չենք տեսնում, այս տեղեկատվությունը մենք փոխանցել ենք պետեկամուտների կոմիտե, այնտեղ հարուցված գործի շրջանակում այդ տվյալները կուսումնասիրվեն։ Եվ վերջում անդրադառնամ օրենսդրական գործերին, մենք տվել ենք 50-ից ավել 70 նորմատիվ իրավական ակտի, 3 օրենքի եւ 1 պայմանագրի կարծիք, դատարանում ունեցել ենք 23 գործ, 2 վճռաբեկ, 8 վերաքննիչ, 13 վարչական, 9 ավարտված գործից 7-ում հանձնաժողովի դիրքորոշումը մնացել է անփոփոխ, 2-ում հանձնաժողովի որոշումը դատարանները ուժը կորցրած են ճանաչել։ Շնորհակալություն։